Արմանչո TV ներկայացնում է ծանոթություն կենդանիների հետ։ Կարող եք գուշակել, թե որ կենդանին է սա։ Ճիշտ է, կապիկ։ Կարող եք գուշակել, թե որ կենդանին է սա։ Այո, եղնիկ։ Դուք հաստատ գիտեք, թե որ կենդանին է սա։ Սկյուր։ Դուք գիտեք, թե որ թռչունն է սա։ Այո, կարապ։ Կարող եք գուշակել, որ կենդանին է սա։ Այո, կատու։ Իսկ սա որ կենդանին է։ Կեցեք, շու։ Եկեք ևս մեկ անգամ կրկնենք։ Շու։ Եղնիկ։ Կարապ։ Կատու։ Կապիկ։ Կարող գուշակել, որ կենդանին է սա։ Այո, աղվես։ Կարող եք գուշակել, որ կենդանին է սա։ Ճիշտ է, նա պաստակ։ Իսկ գիտեք, թե այս կենդանին որ մեկն է։ Արջ։ Գուշակեցիք, թե սա որ թռչունն է։ Ակլոր, իհարկե։ Դու գիտեք, թե որ կենդանին է սա։ Կո։
այս կենդանուն ճանաչեցիք? Ձի, ճիշտ է։ Եկեք ևս մեկ անգամ կրկնենք։ Աղվես, նապաստակ, արջ, ակլոր, կով, ձի, գիտեք, թե որ կենդանին է սա։ Գետաձի։ Դուք հաստատ գիտեք, թե որ կենդանին է սա։ Արյուծ, իսկ այս կենդանին գիտեք, թե որն է։ Ընձուղտ, գիտեք, որն է այս կենդանին։ Վագր, դուք հաստատ գիտեք այս կենդանուն։ Այո, պանդա։ Դուք գիտեք այս բարի կենդանուն։ Իհարկե, փիղ։ Եկեք ևս մեկ անգամ կրկնենք։ Գետաձի։ Արյուծ։ Ընձուղ։ Վագր։ Панда. Пир. Մեծիկներ և փոքրիկներ, բաժանորդագրվեք Armpancho TV-ի Youtube-յան մեր էջին և սպասեք հետաքրքիր անակնկալներին։